Այս երեք հսկա ընկերությունները կործանվեցին մեկ սխալի պատճառով։ Nokia-ի գլխավոր սխալը սմարթֆոնների աճող շուկան անտեսելն էր։ Ընկերությունը երկար ժամանակ հույսը դրեց Symbian համակարգի վրա, պարտվելով Android-ին և iOS-ին։ Այսպիսով, 2007 թվականի ոլորտի 49% մասնաբաժինը 2013-ին դարձավ 3%։ Blockbuster-ը կորցրեց իր առաջատար դիրքը 2000 թվականին՝ հրաժարվելով գնել Netflix-ը 50 միլիոն դոլարով, այսպիսով թերագնահատելով ընկերության ապագան։ Հիմա Netflix-ը կայսրություն է, իսկ Blockbuster-ը պատմություն։ Kodak-ը կորցրեց իր առաջատար դիրքը՝ անտեսելով իր իսկ ստեղծած թվային լուսանկարչությունը՝ պահպանելու համար ժապավենների վաճառքը։ Իր գագաթնակետին ընկերությունը ուներ շուկայի մոտ 85%-ը, բայց 2012 թվականին այն գրեթե զրոյացավ։ Սա դարձավ նորարարություններից հրաժարվելու խորհրդանիշ։ Փոփոխություններին հարմարվելը հաջողության բանալին է։ Հիշիր, որ նույնիսկ լավագույններն են սխալվում։ Կիսվիր այս տեսանյութով քո բիզնեսմեն ընկերոջ հետ։